Առավոտը եւ մեր գործընկերուհի Մերին հյուրընկալվել է երիտասարդ երգչուհի Դալիթայի բնակարան։ Վաղ առավոտյան, այնպես որ շատ կարևոր է, կարծում եմ, Դալիթայի նախաճաշը, որովհետեւ դպրոց գնալուց առաջ հարկավոր է լինել առույգ, լավ հիշողություն ունենալ եւ կարողանալ դիմակայել օրվա ընթացքում հանդիպող դժվարություններին։ Այո, դիտենք հյուրը առավոտը մեր մշտական էջը։ Ինչպես ես? Շատ լավ, շատ ուրախ։ Ուրախ ես, բայց ես պատկերացնում եմ, որ օրվա այս ժամանակահատվածում մենք ես հաստատ խանգարելու ենք, որովհետև դպրոց է շտապում, բայց կարծեմ դեմ չես լինի մեզ հետ միասին առավոտը դիմավորը։ Չէ, դեմ չեմ լինի, շատ ուրախ եմ, որ իմ առավոտը այսպես լավ տրամադրությամբ սկսվում է, շատ ուրախ եմ, որ մեզ հյուրընկալեցիք։ Ուրեմն արի նստենք ու շարունակենք զրուցել։ Դիտի քամեցեք։ Դալիթա, ինչպես է սկսվում Աշակերտուհի Դալիթայի առավոտը։ Ճիշտ է, առավոտ շուտ եմ արթնանում, քանի որ դասերը սկսում են ժամը 9-ին, 7-ին արթնանում եմ, այդպես մինչև պատրաստվում եմ, նախաճաշում եմ, արդեն 9-ին զանգը տալիս է ու ես լինում եմ լսարանում։ Դալիթա, շատ աշակերտներ սովորաբար դպրոցից սիրում են ուշանալ, ինչ-ինչ հանգամանքների բերումով։ Քեզ հաճախ կարելի է դպրոցից ուշանալիս տեսնել։ Ոչ, ուշացող չեմ, դրա համար էլ առավոտ շատ շուտ եմ արթնանում, որ չուշանամ, որովհետև մեզ մոտ քոլեջում այդպեսի կանոն կա, որ ուշանում է, այսինքն չի նստում դասի, կարելի է այդպես ասել, ու փորձում եմ չուշանալ։ Կարողանում ես օրը ճիշտ օգտագործել, երբեմն մարդիկ ասում են, չէ՞, որ 24 ժամը չի բավականացնում, երան երկար լիներ, քեզ բավականացնում է 24 ժամը։ Այո, կարելի ասել, որ բավականացնում է շատ գործամանում, բայց կարողանում եմ տեղավորել 24 ժամվա ընթացքը։ Մենք հիմա քո կողքին տեսնում ենք կիթառ, դա ենթադրում է, որ դու հաճախում ես կիթառի դասընթացների, ճիշտ է՞։ Հաճախում եմ Պետական Ջազ Քոլեջ, այնտեղ սովորում եմ երկու գործիք՝ դաշնամուր եւ գիտար, իսկ վոկալը շարունակում եմ Ալեքսանդր Սպենզերենյանը երաժշտական դպրոցում։ Պետք է խնդրեմ, որ իմ ու հեռուստադիտողների համար որևէ ստեղծագործություն նվագել։ Շատ լավ, ես հիմա կնվագեմ Բոմբան։ Լավ։ Իդեպ դպրոցի մասին խոսենք ուսուցիչների, ենթադրվում է հա նկարահանումներ, հարցազրույցներ, ինչպես այս օրինակ դու դպրոց չես գնացել, արդյոք բռնումներ են մոտենում եւ դու չարաշահում ես նրանց համբերուս։ Ճիշտ ասած, նկարումների պատճառով շատ է լինում այդպիսի բացակայություններ եւ փորձում եմ չխախտել այդ կանոնը, մեր քոլեջի շատ բացակայությունների կանոնը, դրա համար էլ իմ կուրսխեկները ինձ հասկանում են, բայց ես անպայման լրացնում եմ իմ բաց թողածները, վերցնում եմ լեկցիաները իմ ընկերներից եւ սովորում։ Իդեպ որտեղ ես ցանկանում շարունակել ուսումդ։ Հիմա սովորում եմ մենեջմենթ բաժնում եւ կցանկանամ շարունակել այդ ճյուղը, ինչի՞ ոչ։ Այ հետաքրքիր է, փաստորեն երաժշտությունը դնում ես մի կողմ, թե ոչ, երկուսն էլ հավասար համատեղում եմ, կարելի ասել համ երաժշտությունը ինձ մոտ մասնագիտական եւ կառավարումը։ Դալիթա, ասում են, ինչպես սկսես առավոտ, այնպես էլ կանցնի ամբողջ օրը։ Դու կարողանում ես առավոտը սկսել ժպիտով, լավ տրամադրությամբ եւ եթե ստացվում է, ապա որն է դրա գաղտնիքը։
Առավոտյան հենց արթնանալուց հետո փորձում եմ ժպիտով դրական լիցքերով սկսել իմ օրը, իմ կարծիքով հենց դա է գաղտնիքը, որ ամբողջ օրը շատ լավ տրամադրությամբ է անցնում։ Շատ լավ, շատ հետաքրքիր է քեզ զրուցելը, բայց կարծում եմ առավոտյան շատ կարևոր նախապայմանը նաև նախաճաշելը։ Ուստի արի մեր հեռուստադիտողներին, իմ գործընկերներին նաև մի քանի րոպեով ասենք հաջողություն, մենք կվերադառնանք անպայման, կվերադառնանք արդեն նախաճաշի սեղանի շուրջ։ Շնորհակալ